Ինչու՞ չես ծեծում դուրս, ինչու՞ չես ծեծում դուրս, իմ սենյակը ցուրտ է, իմ սենյակը հիվանդ է, իմ սենյակի ներսում գալարվում է կարոտը, օդը հազում է, այս շշերը ես դատարկում եմ քո կենացը, տղաները տեսան, որ սառցակալած ապակիներին ես եղունգով գծեցի քո անունը, ինչու՞ չես ծեծում դուրս, ինչու՞ չես ծեծում դուրս, այս քաղաքը ինձ օտար է, այս քաղաքը խլեցին ինձնից, ես քաղաքը ճանաչել եմ քեզնով, ես քաղաքը սիրել եմ քո մեջ, մատները սկարոտից ապակուն լալիս են քո անունը, հիմա իմ կողքին քո տեղը մրսում է, քաղաքում, ուր երեք արև կար, այս գիշեր ձյուն կգա, ինչու՞ չես ծեծում դուրս, ինչու՞ չես ծեծում դուրս, չէ որ քաղաքը խլեցին ինձնից, չէ որ ապակիները արտասվում են, չէ որ շուրթերը սկարոտից ծծում են քո կենացը, չէ որ ես դեռ պինդ եմ ինչպես ընկեր և քնքույշ ինչպես քույր և սիրուհի, և դեռ շարունակում եմ գծելիս շշնջալ անունը, դու ինչու՞ չես ծեծում իմ դուրը, դու ինչու՞ չես ծեծում իմ դուրը.